Սա մեխանիկական պրոթեզի նախատիպն է։ Փորձարկել, հաստատել են, ամրացված պրոթեզը բարձր ճշտությամբ կատարում է բոլոր հրահանգները։ Նախագծած մոդելները տպագրում են եռաչափ և ջերմակայուն սարքերով։ Թույլ է տալիս բռնել տարբեր օբյեկտներ, ինչպես գնդակ, բաժակ, տոպրակ, թուղթ և այլն։ Ինժեներական խումբը գործում է արդեն 3 տարի։ Հիմնականում զբաղվում են վերին վերջույթի պրոթեզների ստեղծմամբ։ Տպագրումը կատարում են Հայաստանում, որոշ նյութեր ներկրում են։ Օգտագործում են պլաստիկ և կոմպոզիտային նյութեր, որոնք ապահովում են ձեռքի թեթևությունը և ճկունությունը։ Կապարը դերևս առաջացել էր հետազոտական աշխատանքներ կատարելու տարիներից, ուսանողական տարիներից, և հետագան որոշեցինք արդեն այդ հետազոտություններին տալ ավելի կիրառական ընթացք և վերածել ստարտափ ընկերության։ Ստեղծում են ձեռքի, մատների, ինչպես նաև տարբեր մեխանիզմներով կառավարվող պրոթեզներ, մեխանիկական և միոէլեկտրոնիկ։ Սկզբում մի քանի հոգով, հիմա ընդլայնված կազմով աշխատում են ամենատարբեր նորարարական մոդելների մշակման և կիրառման ուղղությամբ։ Հիմա ունենք մուլտիդիսցիպլինար թիմ, բժիշկներ, գիտնականներ, ինժեներներ, բիզնես մասնագետներ, որոնց համատեղ աշխատանքի շնորհիվ արդեն ստացվում է հասնել մեր արդյունքներին։ Որպես հաջողված նախագիծ, մեխանիկական ձեռքը աշխատում է արմնկային կամ դաստակային հոդերի շարժման, իսկ միոէլեկտրական ձեռքը մկաներից ստացված էլեկտրական ազդակների միջոցով։ Օգտագործում են երկու սենսոր, որոնք գրանցում են մկաների էլեկտրական ակտիվությունը։ Ծրագրային կարգավորման միջոցով ձեռքը կատարում է տարբեր շարժումներ և մատների ծալման տարբեր կոմբինացիաներ։ Մշակել են նաև ձեռքի մասնակի պրոթեզներ նրանց համար, որոնք կորցրել են մեկ կամ մի քանի մատ։ Բոլոր պրոթեզներն արդեն փորձարկել են կլինիկաներում, նաև կամավորների շրջանում։ Ստացված արդյունքների հիման վրա մոդելները կատարելագործել են հասել արտադրական փուլի։ Նախատեսում ենք, որ առաջին արտադրական մոդելները, 15 մոդել, նվիրենք վերին վերջույթի հաշմանդամություն ունեցող անձանց, և որի համար անհրաժեշտ կլինի բոլորի աջակցությունը այս ծրագրին։ Կազմակերպելու են դրամահավաք, քաղաքացիները կարող են իրենց ներդրումն ունենալ նվիրաբերելով գումար, նվիրելով ձեռք կարիքավորին։ Առաջին 15 պրոթեզը կտրամադրեն ըստ կարիքի գնահատման։ Գործակցում են գործընկեր պրոթեզարանների հետ, որոնց միջոցով կհասնեն վերջնական արդյունքի։ Վահե Դավթյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։